Այսօրվա մեր տեսանյութը նվիրված է երկրորդ համաշխարհային պատերազմի միակ վետերան, ծնունդով Հեշտիայից, Ներսես Սիմոնյանին։ Ներսես Սիմոնյան, մարդ, ով իր ծննդավայր Հեշտիայում նշեց հարյուրամյա տարելիցը։ Կյանքում հազվադեպ են լինում պահեր, երբ կարողանում ենք հանդիպել մեկ դար ապրած մարդկանց, քանի որ նրանք մեր շրջապատում գրեթե չկան։ Այս անգամ մեզ բախտ վիճակվեց ոչ միայն տեսնել, այլ ունենալ հարցազրույց Ներսես Սիմոնյանի հետ, մարդ, ով շրջապատված է հարազատ մարդկանցով ու իր մեկդարյա կյանքում վայելում է բոլորի սերն ու հարգանքը, որի վառապացույցն այն է, երբ նրա ծննդյան տարեդարձը նշվեց հարազատ գյուղում, Հեշտիայում, իր համագյուղացիների անմիջական մասնակցությամբ ու ինչու չէ նաև օժանդակությամբ։ Հայրենական պատերազմի մասնակից Սիմոնյան Ներսես Հովհաննեսի, Հեշտիա գյուղից եմ, ծնվել եմ 1924 թվականին, զորակոչվել եմ բանակ 1942 թվի, այն ժամանակ, երբ մեր երկիրը ծանր վիճակում էր, գերմանացիները հասել էին մինչև Կովկասյան լեռները, եւ ահա այդ ծանր ժամանակ մոբիլիզացիա ենթարկվել եմ Հեշտիայի 5 ընկերների հետ միասին, մոբիլիզացիա ենթարկվեցինք, եւ մասնակցել եմ Հյուսային Կովկասի ազատագրմանը, ամենահիմնականը Նավրասիս քաղաքի եւ Սևաստոպոլի ազատագրմանը։ Սևաստոպոլի ազատագրման համար մեծ դեր կատարեց նաեւ հայկական բանակը, 89-րդ բանակը նույնպես մասնակցում էր, իսկ ես 315-րդ բանակի մասնակից եմ։ Մեր հարևան դիվիզիան նաև հայկական դիվիզիան էր։ Հայկական դիվիզիան իր ազդակրական գործունեությամբ մեծ դեր կատարեց Նավրասիսկ ազդակրելու։ Նավրասիսկը վերջնականապես Հուսային Կովկասը ազդակրվեց, բայց Նավրասիսկը դեռ մնում էր գրաված։ Նավրասիսկի գրավումը կատարվեց 1943 թվականի սեպտեմբերի 16-ին, որից հետո մեր բանակը, որին ես մասնակցում էի, 318-րդ բանակը, նաև տեղափոխվեց Ղրիմի ազդակրմանը, եւ ես նորից մասնակցեցի Ղրիմի ազդակրմանը, Սևաստոպոլի ազդակրմանը, որի համար ուրեմն շատ ծանր մարդեր մաղեցինք, մեր հայրենիքը շատ ծանր կորուստ կրեց, չնայած այդ ծանր կորուստերին մենք այնուամենայնիվ կարողացանք ազդակրել Սևաստոպոլը։ Սևաստոպոլի ազդակրման համար հենց այդ ժամանակ էլ ես ծանր վիրավորվեցի։ Հիվանդանոց պարկեցի 5 ամիս, 5 ամիս բուժվելուց հետո նոր ազդակրվեցի, տեղափոխվեցի գյուղ։ Գյուղում ուրեմ տեղափոխվեցի, այդ ժամանակ դեռ ավարտել, դպրոց ավարտելուց հետո չէի սովորել, աշխատեցի Կոլտեսյունում վիրավոր ժամանակ, որից հետո նաև սովորեցի համալսարանում։ Համալսարան ավարտելուց հետո ես ուրեմն աշխատեցի մանկավար Հեշտիայի միշտակարգ դպրոցում, հետագայում Հեշտիայում բացվեց երկրորդ միշտակարգ դպրոց, այդ երկրորդ միշտակարգ դպրոցի դիրեկտոր աշխատեցի 24 տարի։ Կինս ուրեմն մանկավարժ էր, ես ասեմ մանկավարժ էր, իրար հետ աշխատում էինք, ունեցա 4 երեխա, 2 տղա, 2 աղջիկ, աղջիկներս մեկը եթե, եւ ես մի բան էլ ասեմ, որ Բագդանովկայի ջավախքի ուրեմն միակ զինվորն եմ, որ կենտարի եմ, այդ բան էլ իմացեք։ Ուրեմն 2 տարի առաջ Բագդանով ախալքալակի շրջանում կար, այդ մացել է նրանք էլ, ուրեմն միակն է, որ կա ուրեմն հայկական պատրաստի մասնակից, այդ էլ դուք էլ բախտավոր եք, որ միակին տեսել եք։ Կյանքը լի է իր դարդություններով, կյանքում չկա, բոլոր ամեն ինչը հարթ լինի։ Իմ կյանքի մեջ ես ամենադժվարություններ եմ տեսել, ամենածանր կորուստներ եմ տեսել, եւ ուրեմն ամենաերկարիկ օրերն եմ ապրել։ Այսօրվա վիճակով ես ուրեմն ապրում եմ ազատ կերպով, այո, ազատ եմ, 100-ամյակս լրացել է, հենց այսօր էլ ուրեմն եկել Երևանում, որ 100-ամյակը կատարված էր, եկա նաև 100-ամյակը կատարվեց իմ հայրենի գյուղում, որի ականատեսը դուք եք նաև։ Այսօր Ներսես պապին իրեն համարում է երջանիկ մարդ, նա անցել է կյանքի դժվարին ճանապարհ, 100-ամյա կյանքի ու պատմության խոսուն վկան է, ու դեմքի ամեն մի կնճիռ ապացույցն է տասնյակ տարիների։ Նրա կուրծքը զարդարող ամեն մի շքանշան երկրորդ համաշխարհային պատերազմի միարկի պայթյունի, բայց արի ուտես, այսօր նա շրջապատված է զավակներով, թոռներով ու ծոռներով, հարազատ մարդկանցով։
Նրա խորաթափանց հայացքում առկայծում է խոհեմության կայծը։ Նախկին աշակերտների, սանիկների, հարազատների, ինչու ոչ, ամբողջ գյուղը, բոլորը հարևաններով երեք միջոցառմանը մասնակցում էին, բոլորը գյուղը, բոլորը պապիկին հարազատ էին, մեկ առ մեկ կազմակերպել էին և հավաքել էին, համախմբել էին, համախմբեց նաև կազմակերպիչը, մեր սանիկներ, Գարիկ անունով տղան, որը որ անմիջապես ինքը որոշեց, մենք բոլորն են, իդեպ ասեմ ես որտեղ հայրիկիս հետ հաճախել ենք, թե կուզ էքսկուրսիա, թե ովքեր լսել են պապիկի հարյուրամյակ, բոլորն ուրախությամբ ասում են, պապիկ ջան, մենք դա մեծ տոնախմբություն, մենք բոլորս կուզենք նշենք, հավաքվենք, որ բոլորը տեսնեն այս դրական լիցքերով մարդուն, տեսնեն երկարակեցյան գաղտնիքը, հարցնեն ինչն է պատճառը, պատճառը իր լավատեսությունն է, սերը բոլորի հանդեպ, սերը հայրենի եզերքի հանդեպ։ Ավագ դուստրն եմ, միասին աշխատել ենք 20 տարի, նա իմ դպրոցի դիրեկտորն է եղել, բացի ես ուսուցչուհի եմ եղել, մենք դպրոցում հայրս, մայրս և ես աշխատում ենք մանկավարժներ և ընդհանրապես Սիմոնյան ազգանուն այսպես գերտաստանով մենք մանկավարժներ ենք։ Պապիկը իրոք մանկավարժ է, նա իր այսպես ասած ռեժիմը ունի, առավոտ վերեկենում անպայման մարզվում է, անպայման մարզվում է, հետո ինքը նախաճաշում է և պահանջում է քրոջիցս, որ պետք է նախաճաշի, առաջ մայրս էր իհարկե այդ ամեն անում, հիմա քրոջս հոգատարության տակ է, ուրեմն իսկ թոռներին ինքը դաստիարակում է, կարծես թե ինքը նույն մանկավարժն է և տանը, ինչպես որ պետք է թոռնիկներին նաև սովորեցնում է, ասում է, որ այսպես ինքը իր ձևով դաստիարակում է, ինքն իրենից շատ օրինակ են վերցնում և երեխաները, և թոռնիկները։ Իհարկե մեր ընտանիքում եղել է այն, որ մենք պետք է կրթությունը ստանանք հանուն մեր ծնողների, որոնք մեզ այդպես են դաստիարակել։ Այո, ես ոչ մի աներջանիկ եմ զգում, ես ինձ երեխա եմ զգում, արդեն 70-ն անցկին եմ, բայց քանի հայրս կա, ինձ թվում է ես դեռ երեխա եմ, ու ասում եմ, ինչքան հայրիկը կապրի, ես ինձ միշտ երեխա կզգամ, ես չեմ զգում, որ ես մեծացել եմ, մեծ եմ արդեն, ես թոռնիկներ ունեմ, բայց հայրս միշտ մնում է հայրս, ես իր երեխան։ Բացի ընտանիքից նա մեծ հարգանք է վայելում իր նախկին աշխատակիցների, հարևանների շրջանում, ու այսօր նրա մասին խոսելիս բոլորը նշում են, որ նա դարձյալ իրենց տնորենն է, բարի խորհրդատուն ու աշխատակիցը։ Ինստիտուտը վերջացրել էի, հետո ամուսնացա, գյուղ, առաջին տնորենը եղել է Սիմոնյանը, շատ լավ, խիստ, պարտաճանաչ, պահանջկոտ, մենք բոլորս սիրում և հարգում ենք նրան, և որպես տնորեն, և որպես ուսուցիչ, և որպես հարևան։ Վարդավեդյան Ասյան էլ շատ լավ ուսուցչուհի էր, ինքինը մեր հարևան էր, ամենջապես մեր հարևանն էր։ Շատ բան այն սովորացրել, ու շատ բանը ես հիշում եմ, օրինակ, երբ իմացա, որ կռվի վետերանն է, ես սկսեցի պատմությունը սիրել, նրա շնորհիվ, ու լավ պատմությունը իմանում եմ, դառնում է, կատակներ կան մեր մոտ, շատ ա սիրում ծորներին, կարող ա բարի լինի, կարող ա ջղայն, բայց հենց էլ լավը, լավն ա։ Սիմոնյան Արարատն եմ, ես ներսես Սիմոնյանի ծորն եմ, դե ինչ ասեմ իրա մասին, դե երբ մենք եպ իրա հետ ժամանակ ենք անցկացրում, ես խոսեմ ինչպիսին եմ ես դպրոցում սովորում և ես դպրոցում գերազանց եմ, և ինքը ինձ շատ ասիում դրա համար և նվերներ ա տալիս։ Ճիշտն ասած, մենք պապիկի հետ շատ ենք ժամանակ անցկացնում, մի անընդհատ հենց ժամանակ ենք գտնում, իրեն հարցնում ենք ինչպեսին է, ինչպես է ժամանակ անցկացրել, մոտ ընկերներ ունեցել է թե ոչ, շատ ենք իրեն սիրում, իրար հետ շփվում ենք անընդհատ, այս վերջերս էլ քուրիկ եմ ունեցել, իրար հետ միևնույնը շատ լավ են շփվում։ Ճիշտն ասած, հիշում եմ, որ ինչ-որ հարազատ ընկեր ուներ, ինչ-որ ժամանակի ընթացքում չկարողացավ իր հետ կապը հաստատի, բայց ինչ տարիների ընթացքում վերջ իր հետ կարողացավ կապը հաստատի և իրար հետ իրար վերջապես հանդիպեցին։ Расцветали яблони и груши, поплыли туман
ani nedrikoy ui khodila na birkatyusha sabagakh parsetke bayevoy ui khodila na birkatyusha sabagakh parsetke bayevoy Տարիներն անցնում են հաջորդելով մեկը մյուսին սահում են ակնթարթները մնում է միայն լավ ու վատ արարքն ու անունը Ներսես Սիմոնյանի թորնիկներն ու ծորնիկները հարցազրույցի ընթացքում խոսեցին պապիկի պատերազմական տարիների հուշերից ու երգեցին պատերազմին նվիրված երգեր։ Սա ևս մեկ ապացույց, որ Ներսես Սիմոնյանը ոչ միայն լավ մարդ է, այլ լավ ուսուցիչ, լավ հայր, պապ ու ապուպապ։ Ու հենց այս ամենը գրավականն է նրա երկարակեցության ու երջանկության։